Բարև ձեզ։ Ես գտնվում եմ Ապարանի Սուրբ Խաչ եկեղեցու բակում, որը թվագրվում է 4-րդ դարով։ Մեր ամենահին եկեղեցիներից մեկն է։ Եւ այստեղից իմ զորակցության խոսքն եմ ուզում հղել Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցուն, նրա ամբողջ նվիրապետական կառույցին, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի գլխավորությամբ։ Այս չարիքի դեմ, օտարերկրյա գործակալների նոր պիղծ օրակարգի դեմ պայքարում։ Եվ ես համոզված եմ, որ սա էլ կանցնի։ Ինչպես ասել է մեծն Թումանյանը, գլխովը շատ ամպեր կանցնեն, սարը միշտ կա անսասան։ Իսկ հետագայում պետություն եւ եկեղեցի հարաբերությունները նոր որակի վրա են լինելու, նոր մակարդակի վրա են լինելու, եւ պետությունը աջակցելու է եկեղեցուն, անելու է այնպես, որ ժողովուրդը ավելի ու ավելի շատ լինի եկեղեցու մեջ, ավելի ու ավելի շատ կապվի եկեղեցուն, որովհետև ժողովուրդը ինքը եկեղեցին է։